Սերտաշունչ եղանակ ու օթում թվածող հոգևոր մթնոլորտ Շիրակի մարզի Արտիկ քաղաքի ամենաբանուկ հատվածում հազարավոր արտիկցիներ հավաքվել են դիմավորելու Բարգավաճ Հայաստան Կուսակցության նախագահ Գագիկ Ծառուկյանին։ Օրը տոնական է ու սպասված։ Այսօրվանից Արտիկի կենտրոնում վերախոյանալու քրիստոնեական Սուրբ Խաչը, որը ազգային ժողովի ԲՀԿ խմբակցության պատգամավոր Մուշեղ Պետոյանի ընտանիքի նվերն է քաղաքին։ Տերունական աղոթքով ու խաչակնքումով Հայաստանյայից առաքելական եկեղեցու Շիրակի թեմի առաջնորդ Տեր Միքայել եպիսկոպոս Աճաբահյանի ձեռամբ սկսում է խաչի օծումը։ Գինով ու մյուրոնով օծվում են խաչի բոլոր 4 թևերը։ Հոգևոր այրերը նշում են, որ հավատացյալ ժողովրդի խորհրդանիշ հանդիսացող քրիստոնեական Սուրբ Խաչն ունի անսահման զորություն, ու շնորհակալ այս նախաձեռնության շնորհիվ այսօրվանից այն թևածելու է նաև Արտիկ քաղաքի վրա։ Բոլորից շնորհավորում եմ այս խաչի նշանի Արտիկ քաղաքում այսպես փառավոր կերպով բարձրացնելու համար։ Մեր ժողովրդին անվանում են խաչապաշտ ժողովուրդ։ Բնականաբար պիտի շնորհակալություն հայտնենք այս խաչը կանգնեցնել ցանկացողներին, գաղափարը հղացողներին և իրականացնողներին։ Գրիգոր Նարեկացու շարականների հնչյուններն առավել ամբողջական են դարձնում օրվա հոգևոր մթնոլորտը։ Ներկա արտիկցիների ցանկությունը մեկն է՝ թող այս Սուրբ Խաչը պահապան լինի բոլորին։ Քանի 100 արտիկցիների հաջորդիվ արդեն միավորում է կայացրած քաղաքական որոշումը։ Այս մարտիկ այսօր համալրում են Բարգավաճ Հայաստան Կուսակցության շարքերը։ Արտիկի մշակույթի տան Լեփլեցուն դահլիճում կայացած միջոցառումը մեկնարկում է նախորդ 1 տարվա Արտիկի ԲՀԿ տարածքային կառույցի գործունեության հաշվետու ֆիլմի ցուցադրումով՝ գյուղատնտեսություն, առողջապահություն, աջակցություն ուսանողներին ու գործունեության տարբեր այլ ոլորտներ։ Բազմաթիվ են իրականացրած ծրագրերն ու անսահման է ժողովրդի երախտիքը։ Արտիկի ԲՀԿ տարածքային կառույցի ղեկավար ազգային ժողովի պատգամավոր Մուշեղ Պետոյանը նշում է, որ այսօր ԲՀԿ շարքերը համալրել ցանկացող շուրջ 500 մարդկանց այստեղ է բերել վստահությունը կուսակցության հանդեպ, որը բնականաբար մի օրում ձեռք չի բերվել։ Պատրաստ ենք քայլել Բարգավաճ Հայաստան Կուսակցության առաջնորդ Գագիկ Ծառուկյանի հետ, ունենալով Բարգավաճ երկիր կառուցելու տեսլականը։ Անհրաապահորեն կատարել պարտականություններն ու բարձր պահել կուսակցականի պատիվը։ Հոտնկայս երթմամբ ու բուրընձափողություններով նորաթուղ կուսակցականները ամրագրում են ԲՀԿ գաղափարախոսությանը հավատարիմ մնալու իրենց որոշումը։ Հաջորդիվ արդեն կուսակցականներն իրենց անդամատոմսերը ստանում են հենց Գագիկ Ծառուկյանի ձեռքից, փաստում, որ ԲՀԿ կրծքանշանն այսուհետ վկայելու է իրենց կարևոր քաղաքական որոշման մասին։ Արտիկի ուսանողները զգում են, որ Բարգավաճ Հայաստան Կուսակցությունը միշտ իրենց կողքին է։ Եվ այդ պատճառով հենց ես ինքս ուսանող լինելով հանդերձ անդամակրվեցի այս կուսակցությանը։ Մենք տեսնում ենք, որ այս կուսակցությունը իրոք ժողովրդի կողքին է։ Ես շատ ուրախ եմ, որ անդամագրվել եմ այժմ Բարգավաճ Հայաստան Կուսակցության մեջ, որպես կուսակցության անդամ մենք համոզված ենք, որ ապագայում կունենանք իրոք Բարգավաճ երկիր։ Ողջունելով արդեն ԲՀԿ-ական արտիկցիներին Գագիկ Ծառուկյանն ընդգծեց, որ յուրաքանչյուր ոք քաղաքական նման որոշում կայացնելու իր շարժարիքներն ունի եւ ինքը ողջունում է այս որոշումը։ Արգելի, սիրելի արտիկցիներ, սիրելի իմ կուսակից ընկերներ, նախ եւ առաջ ես ուզում եմ սրտե ողջունել ձեր բոլորին։ Շատ ուրախ եմ այսօրվա հանդիպան համար, այսօրվա արարողության համար եւ ուրախ եմ կրկնակի այսօր այս քաղաքական որոշման համար, որ մարդիկ իրենց ցանկությամբ համալրեցին մեր կուսակցության շարքերը։ Մենք պետք է լինենք միասնական, որ կարողանանք մեր նպատակները, ցանկությունները կյանքի կոչել։ Բարեկորձությունով երկիր չի կառուցվի, դա անձնական, ասենք թե ցանկություն է, աջակցություն է, որ մարդիկ ուզում են օգտակար լինել։ Նորից եմ ասում, մեր հիմնական նպատակը մեկն է, որ կարողանանք մեր մարդու մատից փուշ անել։ Ինչ է անհրաժեշտ սովորական քաղաքացուն, սովորական գյուղացուն, սովորական հայ մարդուն։ Հնարավորություն, պայմաններ հավասար, գնահատական վերաբերմունք, ուշադրություն եւ մրցակցություն լինի։ Մրցակցություն, որ մրցեն բոլորը։ Քաղաքացիությամբ զբաղվող մարդը լիարժեք պետք է հասկանա, որ այդ օրվանից ինքը պատասխանատու է հանրության ժողովրդի համար։ Ինքը ոնց որ վերաբերում է իր կոլեկտիվին, իր ընտանիքին, նույնպես ինքը պարտավոր է մտածել իր ժողովրդի, իր պետության, պետականության համար։ Դուք եկել եք միասնական աշխատանքի եւ կատարած աշխատանքը գնահատող թիմ, նշում է ԲՀԿ առաջնորդը։ Այդ վստահությունը մեկ անգամ եւս մեզ պարտավորեցնում է այս անհրաժեշտ տակ մտնելու համար, որ մարդիկ ես վստահում են, հավատում են,
հույս ունեն, որ ամեն ինչ լավ է լինելու, իրենք գնահատված են լինելու, պաշտպանված են լինելու, իրենց հնարավորություն է տրվելու, սովորելու, աշխատելու, կառուցելու, լավ ապրելու։ Եվ այսօրվա անդամակրման համար ձեզ մեկ անգամ եւս շնորհավորում եմ։ Ամենակարևորը համոզված եղեք, որ ես միշտ ձեր կողքին եմ, ձեր բոլորին շատ սիրում եմ, հարգում եմ, եւ ձեր այդ վստահությունը, հավատքը սրբությամբ է սպայելու, պահպանեմ եւ իրականություն դարձնենք։ Շնորհակալություն։ Մեր խոսքը գործ է, նշում է Գագիկ Սարուկյանն ու ամփոփում, որ մշտապես ԲՀԿ թիմն առաջնորդվել է այս կարգախոսով ու այսուհետ ևս շարունակելու է աշխատել նույն ոգով ու ապագան ավելի լավը դարձնելու հաստատակամությամբ։ Իվետ Ատոնոյան, Աշոտ Համարծումյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։